Այն ինչ որ ասաց վարչապետը իր ելույթում, ահա որ է։ Ինչ արած, դա է իրականությունը, որից չես փախչի, բայց չի կարելի մտածել, թե սա վերջն է, որից այն կողմ էլ ոչինչ չկա։ Այդպես չէ, միշտ էլ կարելի է դուրս գալ անելանելի թվացող վիճակներից։ Վաղը կախված է այսօրվա մեր գործունեությունից, իսկ այսօրն էլ 30 տարվա արածի ու չարածի հետևանքն է։ Ոնց մտածում եմ, այլի գալիս եմ այն կետին, որ մինչև անցյալին գնահատական չտրվի, ոչինչի չենք հասնի։ Իսկ ինչ է եղել անցյալում՝ գողություն, թալան, ճնշումներ, արհամարանք երկրի ժողովրդի ու բանակի հանդեպ։ Թշնամին համառորեն պատրաստվել է պատերազմի, ներքին թշնամին էլ համառորեն թալանել ու կողոպտել է երկիրն ու բանակը։ Թշնամին կեղծ պատմություն և մշակույթ է ստեղծել, մեծ գումարներ է ծախսել միջազգային աճաններում իր համար նպաստավոր որոշումներ ու բանաձևեր կայացնելու համար, ինչու՞ չէ նաև հսկայական կաշառքներ է տվել համապատասխան գործիչներին։ Հայաստանը բռնազավթած Ղարաբաղյան կլանի գիշատիչները իրենց համար դղյակներ են կառուցել էքսոտիկ գոտիներում, եվրոպաներում, ամերիկաներում միլիոնավոր դոլարների արժեք ունեցող անշարժ ու շարժական գույք են ձեռք բերել։ Բա պետք է պարտվեինք, ոնց կարող էինք հաղթել 10 անգամ լավ զինված թվականակով ավելի շատ թշնամու բանակին։ Դավաճանությունների մասին էլ չեմ խոսում։ Եվ այսօր արդեն քանի ժամ հենց պարտության պատճառ հանդիսացող այս թալանչիները իրենց քարոշչական մեքենան ամբողջ ուժով վարչապետի դեմ են ուղել, և շատերը ցավոք արդեն ձայնակցում են դրանց։ Ելքը հույզերին չտրվելն է, խուճապի չմատնվելն է, համախմբելն ու գործողությունների շուրջ ծրագիր մշակելն է։ Սա արդեն միայն վարչապետի կամ էլ նրա թիմի գործը չէ։ Ազգովի պետք է մտածենք մեր երկրի ու Արցախի ապագային մասին։ Գրառումը կատարել է Facebook-յան օգտատեր Դավիթ Ղամբարյանը։ Հասկացողը կհասկանա, երբ կխնդրեմ բոլորին, որ Փաշինյանի ելույթի բուն իմաստը հասկանան ու կոնտեքստից բառեր չառանձնացնեն ու քննարկման թեմա չսարքեն։ Այսօր Նիկոլ Փաշինյանը մի փոքր պարզաբանեց. առանց Շուշիի հնարավոր չէր պատերազմ կանգնեցնել կամ կանխել։ Փաշինյանը Լաչինի միջանցքի լայնության մասին բանակցային ոչ մի փաստաթղթում ոչ մի բան չկա։ Այս մասին այսօր ԱԺ ամբիոնից հայտնեց Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Նա անդրադարձավ նաև 44-ժամյա պատերազմին ու դրա հետևանքներին։ Մեզ ասում են Ղարաբաղը հանձնեցին, հանձնում են կամ ուզում են հանձնել։ Եթե ուզենայինք հանձնել, Սերժ Սարգսյանի թողած բանակցային տրամաբանությունը միջևերջ կտանեինք, դրանով Ղարաբաղը հանձնած կլինեինք։ Եթե նույնիսկ պետք է տեղի ունենար հանրաքվե, դա պետք է տեղի ունենար կողմերի միջև համաձայնեցված ժամկետներում։ Ադրբեջանը շատ հստակ ասում էր, առնվազն առաջիկա 50 տարում հանրաքվե չի լինելու, թող ադրբեջացիները վերադառնան Ղարաբաղ, իրար հետ կապրեն, ադրբեջանական բնակավայրերը կբնակեցվեն, կվերադարձվեն, հետո 100 տարուց հետո գնայինք, որևէ այլ պայմանի համաձայն չենք, ասաց Նիկոլ Փաշինյանը։ Փաշինյանի խոսքով պատերազմը Շուշիի համար է եղել։ Մեզ ասում են կանգնեցնեիք, կանխեիք պատերազմը։ Ինչի մենք չենք մտածում կանգնեցնելու մասին, կանխելու մասին։ Առանց Շուշիի հնարավոր չէ պատերազմ կանգնեցնել կամ կանխել։ Մեր տղաները, ովքեր ընկել են փառք նրանց, նրանք կանգնել են Ղարաբաղը չհանձնելու հնարավորության համար։ Այնինչ ես խոսում եմ, Ղարաբաղը չհանձնելու մասին է։ Եթե մենք այլ ճանապարհով գնայինք, Ղարաբաղը հանձնելու էինք։ Փառուխի դեպքերը ձեզ օրինակ, ասաց Փաշինյանը։ Գրառումը կատարել է Facebook-յան օգտատեր Հայկ Թորոյան։